ընդհանրապես շատ կարևոր է նաև հանձնարարականների և ուղերձների մեկնաբանությունը, որովհետև մենք հաճախ դեպքեր ենք հանդիպում, երբ հանձնարարականներին տրվում են լայն ստեղծագործական մեկնաբանություններ, որոնք ընդհանրապես կապ չունեն խնդրի էության հետ։ Եվ նաև մեր քաղաքական հայտարարությունները նույնպես շատ հաճախ կամ երբեմն սխալ են մեկնաբանվում, մասնավորապես այն, որ մենք ասել ենք և ասում ենք և կշարունակենք ասել, որ Հայաստանում վենդետաներ չեն լինելու, շատերը դա մեկնաբանում են որպես կանաչ լույս հին ավանդույթների շարունակության առաջ, և այս արձանագրումը շատ կարևոր է, որ մենք իրականացրել ենք սիրո և համերաշխության հեղափոխություն Հայաստանի Հանրապետությունում, բայց եթե որևէ մեկը մեր այս դիրքը կփորձի մեկնաբանել որպես թուլություն, նա կզգա այդ հեղափոխության ուժը և նա կզգա պետության ուժը և նա կզգա օրենքի ուժը։ Այսինքն որևէ մեկը հանկարծ չփորձի մեր պոզիտիվիզմը մեկնաբանել որպես թուլություն, սա շատ կարևոր արձանագրում է, և որևէ մեկը թող չտրվի գայթակղությանը փորձելու համար, թե արդյոք այս կեցվածքը կարող է որևէ կերպ նշանակել թուլություն և հանդուրժողականություն որևէ ապօրինի երևույթի նկատմամբ։ Բոլոր նրանց, ովքեր կփորձեն Հայաստանի Հանրապետությունը և նրա ժողովրդին պահել կոռուպցիայի, ամենաթողության, ապօրինությունների ճահիճի մեջ, այսինքն ոտքերից կախվել ժողովրդի նրանց այդ ճահիճի մեջ պահելու համար, ուրեմն նրանց սպասում է ջախջախիչ հակահարված, ջախջախիչ պետական վերահսկողական ծառայությունը, պետք է նաև այս մթնոլորտը ապահովի, բայց մյուս կողմից ես չեմ ուզում, որ մենք ընկնենք մյուս ծայրահեղության մեջ և այսպես ասած հանկարծ տերրորի մթնոլորտ ապահովենք։ Ցավում եմ, որ ես ստիպված եմ մեզ բաները ասել, որովհետև սիրո և համերաշխության տրամաբանությունը մեր պոզիտիվիզմը և մեր լայն ժպիտներ ոմանք փորձում են մեկնաբանել որպես պոտենցիալ թուլություն, ես կարծում եմ, որ դա ուղղակի ծիծաղելի է։ Իհարկե մենք պետք է շատ հստակ մեր նպատակները ձևակերպենք և շատ հստակ, արագ և արդյունավետ, բայց առանց շտապողականության և առանց չմտածված քայլերի շատ հստակ իրագործենք։ Եվ ես բոլորիս այս գործում հաջողություն եմ մաղթում։